Հենց էլ չետի անկյունի։ Առավոտյան ժամը 10:30 եկել ա, գնացի հիվանդանոց, օպերացիա եղել 16-ին, դե մի քիչ եմ լավ չէի զգա, գնացի, ժամում չի տևել, 11 անց կես եկա, եկոր հավաքված ժողովուրդը ստեղ, մուխը, ծուխը, երկու Տոմիկն է այժվա պրծավ երկրաշարժին տուն կորցրեցինք, Տոմիկի մեջ կծվարեն, Տոմիկն էսպես եղավ մնացինք, ինչից եղավ, ինչից չեղավ, հեչ բանը չգիտենք։ Վարտանն է գործի էր, շտը զանգի Վարտանին, սի Վարտան սպես պես ա, ես կուկամ տուն։ Ինչպես եք տեղեկացել դեպքի մասին։ Այսինքն ձեզ ով է ասել։ Հեչ Թե դուք բան։ տուն եք եկել։ Ես տուն եկա, հասա դեղ շենքի մոտը, տեսոր մուղ, ծուխը կելնի։ Եկոր ժողովուրդը հավաքված, պաժառնին են կողմից են տեսած եղել բանվորները, տեքստիլի կողմից։ Դե տունը, Տոմիկը, մեր վիճակը։ Սաղ վառավ, թափավ, կորցրինք ամեն ինչը։ Ծեծած տեղը։ Հա, Տոնոյան ջան, հա։ Ես գործ եմ գնացի առավոտ, սա նորմալն է եղել։ Արդեն ժամը չէ երկու կետում առետան զանգ տվավ կինս։ Սա որ պաժառը Տոմիկա եկա ասա որ պաժառնիկը ստեղ կայնած մանենգը ճոկտոմինգ է վառել է, եկա մի տունն էլ են կորցրել, տուն չեն տվել 37 տարի է։ Հիմա դե Տոմիկը վառավ, չգիտեմ, եւ մենք ուլեղ նմանանք ինչ է յոլա է ստան։ Համ գումարն են կորցրել, համ Տոմիկ, երկու Տոմիկն է վառել է, դե հեչ բանի չի մնացել։ Հա, խնդրեմ։ Դե այս է վիճակը, սա վեշերից բռնած, սա գնացել է, ոչ շոր եղեն, ոչ բան, հեչ մի բան եմ չկա։ Դոկումենտներից բռնած, սա այրվել։ Չգիտենք ինչ պտենենք։ Ժամը 12 անց 10-ի սահմաններում օպերատիվ կառավարման կենտրոնից ահազանգ ենք ստացել, որ այրվում է տնակ։ Դեպքի վայր է մեկնել երկու մարտական հաշվարկ, տեղում պարզել ենք, որ նույն հասցեի տակ գտնվող երկու տնակները շինությունը ամբողջությամբ կրակի մեջ է։ Կատարվել է հրդեհանգեցում և քանդման աշխատանքներ, նաև կից շինությունը կատարվել է կից շինության պաշտպանություն, բայց տնակը իր գույքով հանդերձ ամբողջությամբ այրվել է։ Նախնական մենք չենք կարող ասել ինչուց է եղել, որովհետև դեպքի վայր ժամանելուն պես արդեն ամբողջությամբ այն կրակի մեջ էր։